Ղարաբաղա-ադրբեջանական շփման գծում թեև այս օրերին իրավիճակը համեմատաբար հանգիստ է, սակայն հակառակորդի քայլերն անկանխատեսելի են։ Մինչ օրս զինծառայողների հետ միասին սահմանին են կանգնած բազմաթիվ ազատամարտիկներ ու կամավորականներ։ Արդյոք այլևս չկա վերջիններիս ծառայության անհրաժեշտությունը։ Երկրապահ կամավորական միության անդամ Արմեն Սարգսյանը շեշտում է։ Վերջին օրերի մեր դիրքորոշումը այնպիսին ա եղել, որ կարողացել ենք հակառակորդին կանգնեցնել, բայց ներկայիս իրավիճակի գնահատման եւ հետագա զարգացման առումով կարծում եմ դա չափազանց անբավարար է, որովհետեւ այստեղ են հավաքվել մեր ազգի 20-25 տարի առաջ հիմնականում այն սերուցքը կամ այն սերուցքից մնացած այն մարդիկ, որոնք դեռևս սպարապետ Սարգսյան Վազգյանի հետ պայքարելու արդյունքում ամեն օր խոստովանում էին, որ մեր վերջի կռիվը հետո է լինելու։ Այսինքն, երբեք մենք մեր վերջի հարվածը զարգ չենք տվել։